Շնորհակալություն, պարոն Նախարմի, եւս մի անգամ պետք է կրկնվեմ, ու այս հարցը նորել հնչեց, սրանից առաջ էլ հնչեց։ Հիմա, եթե ինչ-որ մեկը վերցրել է վարկ, ու այդ վարկով Հայաստանի Հանրապետությունում է գնել ինչ-որ մի բան, ու կամ Հայաստանի Հանրապետությունում էլ չի գնել, ուղղակի գումարն է վերցրել բանկից, ու այդ գումարը ըստ երևույթին իր մոտ է, այդ գումարը մարելու է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, թե ոչ։ Տեսեք, գումար կարող են վերցնել գրավ դնելով։ Հիմա եթե գումար են վերցրել, գրավ են դրել որևէ բան, ապա կախված է, թե գրավը որտեղ է։ Եթե, ինչպես խոսեցին, եթե գրավը եղել է Լեռնային Ղարաբաղում, ապա այս պահին այդ գումարը ներառված է 315-ի մեջ, և հետո պետք է արդեն առանձին քննությամբ պարզվի այստեղ շինծու գործարք ա եղել, թե ինչպես են այդ վարկը, ինչի համար, իրականում ինչի համար ատրվել։ Եթե ոչ, ապա ոչ, այսինքն ինչպես ասեցի, եթե եղել է անգրավ գործարք, ապա ինքը հիմա էլ չի մտնում այդ 315-ի մեջ, դա մնում է բանկերի պատասխանատվության ներքո։ Համաձայն, կարողանալ եք, պարոն Արամսյան։ Շնորհակալություն, ու այդ դեպքում արդեն մի այսպիսի ուրիշ հարց, իսկ եթե գրավը ու տրամադրված գումարը ակնհայտորեն անհամապատասխան են իրար, օրինակ սոցիալական ցանցերում ու մամուլում հրապարակումներ եղան, որ ինչ-որ հողամասը գրավադրելով, տենց մի քանի 100 միլիոն դրամ, ընդհուպ միջև միլիարդավոր դրամներ վարկեր են տրամադրվել, իսկ այդ դեպքում… Ենթադրում եմ, որ դա առանձին քննության առարկա կդառնա։ Այսինքն առանձին դեպքերով պատան մարմինները, որովհետև այդ մեծ ծավալը այս կարճ ժամանակահատվածում մենք չենք կարող ամբողջ ծավալը ուսումնասիրել, ինչպես արդեն ասեցի, այս պահին մեր հիմնական խնդիրն էր թույլ չտալ ֆինանսաբանկային համակարգում որևէ ստրես, որովհետև դա շղթայական ուրեմն ռեակցիայով կարող է ազդել մեր ամբողջ տնտեսության վրա, այստեղ հետևաբար մեր հիմնական խնդիրն է այս պահին պահպանել այդ կայունությունը և որևէ ստրեսի չենթարկել մեր տնտեսությունը։